Երեկոյան ժամի աղոթք։ Տեր Աստված մեր, երկրպագելով գոհանում ենք քեզանից, այսօրվա ընթացքը մեզանից խաղաղությամբ անցկացնելու համար։ Շնորհիր մեզ Տեր, աղաչում ենք քեզ այս երեկո և առաջիկա գիշերը առանց մեղքերի և գայթակղության անցկացնել, միշտ հաստատուն մնալ հավատի, հույսի, սիրո և քո պատվիրանապահության մեջ, խնդրելով խաղաղությունը ողջ աշխարհի համար, քո Սուրբ եկեղեցու անսասանությունը և մեր անձերի փրկությունը, որպեսզի ընդունելով քեզանից մեր խնդրանքները, նաև մեծ վայել չական փառաբանություն միշտի բարձունս առաքենք ամենազոր Տերությանդ, Քրիստոս Աստված մեր, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։